Ողջույն ինքերներ, մարդկանց հատուկ է երազել ապագայի ու երջանիկ կյանքի մասին, բայց ցավոք սրտի հաճախ մեր սպասումները իրականության հետ չեն համապատասխանում։ Եվ այն ժամանակ, երբ ոմանք երթևեկում են թանկարժեք մեքենաներով և հագնում ճոխ հագուստներ, որոշները ուղղակի ցանկանում են ապրել, քանի որ երբեմն լինում է այնպես, որ ոչ ոք արդեն քեզ չի կարող օգնել։ Եթե իհարկե տեղի չունենա իրական հրաշք, եւ այսօր մենք կներկայացնենք մի պատմություն, որը հուզել է միլիոնավոր մարդկանց, քանի որ այն ինչ արեց մարդը, որի անունն է Կրիս, ոչ միայն զարմացրեց հասարակությանը, այլ նաեւ ստիպեց շատ բանի մասին մտածել։ Եվ կարծում ենք, որ այս պատմությունը միանշանակ ձեզ անտարբեր չի թողնի։ Տղամարդը, ում անունն է Կրիս Դեմսի, հանդիպել է Հիզեր Կրյուգերին 2015 թվականին, իսկ այն պահին, երբ նրանք առաջին անգամ խոսեցին, աղջիկը արդեն 4-րդ կարգի լյարդի հիվանդություն ուներ, և նա արդեն 2 տարի է, ինչ հիվանդ էր։ Եթե ես առաջ տեսնեի այս գեղեցկուհուն, ապա ինձ այսպիսի հարց կտայի. Նա հիանալի տեսք ունի և ինչը կարող է նրա կյանքում լավ չլինել։ Բայց բանն այն է, որ այդ ժամանակ ես արդեն գիտեի, որ Խիզերին մնացել է ընդամենը մի քանի ամիս, և եթե չգտնել դոնորի ու փոխպատվաստում չանել, ապա նա չի ապրի։ Ապրելու հնարավորությունը գնահատվում էր 50-50, և օրը օրի վրա այդ հնարավորությունը ավելի էր նվազում։ Հիզերի ընտանիքը անում էր ամեն ինչ, որպիսի փրկեր աղջկա կյանքը, բայց դոնորին գտնել դա այդքան էլ հեշտ չէ, քանի որ այդ ժամանակ իրենց հերթին էին սպասում արդեն 119,000 մարդ, և նրանցից յուրաքանչյուրը կարող էր հուսալ միայն հրաշքի։ Խիզերը միշտ կենսուրախ աղջիկ է եղել, և այդ պատճառով, երբ նա իմացավ իր ախտորոշման մասին, նա չհանձնվեց ու լույս էր տալիս իր հարազատներին։ Բայց երբ բժիշկները ասացին, որ նրանք հիչ ժամանակ է մնացել նրա կյանքից ամբողջ իմաստը կորավ, բարեկամներն ու ընկերները արդեն պատրաստվում էին ամենավատին, և չնայած ժամանակակից բժշկության ու նոր տեխնոլոգիաներին, բժիշկները թափարում էին ուսերը ու հարազատներին պատրաստում ամենավատին։ Եվ ինչ է մնում այստեղ ասել, երևի հենց այդպես էլ կլիներ, ինչպես ասում էին բժիշկները։ Բայց մի անգամ մեր պատմությունը այլ ընթացք ստացավ։ Կրիսի համար դա ամենահասարակ աշխատանքային օր էր, որը ոչ մի նոր բան չէր ենթադրում։ Կրիսը մարդուց, որը իր հետ է աշխատում, լսեց խոսակցություն, որ իր բարեկամուհուն փոխպատվաստում է հարկավոր։ Բայց այն ժամանակ, երբ բոլորը ցավակցում էին, տղամարդը մտածեց. «Հիշում եմ, այդ ժամանակ ես ինձ հարց տվեցի, ինչ կլիներ, եթե իմ ընտանիքում ինչ-որ մեկը նման խնդիր ունենար. կցանկանայի արդյոք, որ գտնվեր այն մարդը, որը կարող էր օգնել»։ Եվ պատասխանը միանշանակ էր՝ իհարկե այո։ Կարճ ասած, տղամարդը ցույց տվեց, որ իրեն ոչ միայն անհանգստացնում է այդ հարցը։ Նա բաց չթողեց հնարավորությունը իմանալ, թե ինչ է կատարվում իր գործընկերոջ բարեկամուհու հետ։ Արդեն շուտով Կրիսը անցավ բոլոր հետազոտությունները և ցնցվեց, երբ իմացավ, որ նա կարող է Խիզերի համար որպես դոնոր հանդիսանալ։ Բայց ինչն է ամենից շատը զարմանալին այս պատմության մեջ, որ նա կարող էր դոնոր լինել աղջիկը համար, որին նա երբեք չէր տեսել։ Առաջին անգամ զույգը հանդիպեց փետրվարին 2015 թվականի, այն բանի համար, որ ծանոթանային ու ուղղակի մոտիկից ճանաչեին միմյանց։ Բայց այդ ժամանակ նրանք անգամ չէին պատկերացնում, որ այդ հանդիպումը կփոխի ամբողջովին իրենց կյանքը։ Նրանք միանգամից հասկացան, որ միմյանց շատ լավ են հասկանում, ինչից հետո նրանք անգամ մի քանի անգամ հանդիպեցին։ Իսկ այն ժամանակ, երբ եկել էր փոխպատվաստման ժամանակը, երիտասարդները ոչ միայն շատ ժամանակ էին միմյանց հետ անցկացնում, այլ նաև դարձան ընկերներ։ Բացի դրանից, հարաբերությունները այնքան էին մտերմացրել այդ մարդկանց, որ երբ եկավ պահը, Խիզերը առաջարկեց հրաժարվել այդ մտքից։ Նա ուղղակի անհանգստանում էր նրա համար, որ կարող են հետևանքներ լինել, բայց տղամարդը վստահ էր այն բանում, թե ինչ է նա անում։ Իհարկե, ես անհանգստանում էի, հասկանալով, որ կարող է ինչ-որ բան այնպես չգնալ, բայց այդ ժամանակ ես չէի պատրաստվում փոխել իմ որոշումը։ 10 օր էր մնացել, ինչ Խիզերը կդառնար 26 տարեկան, աղջիկը պարկեց վիրահատության, իսկ Կրիսը պարկած էր նրա հարևան մահճակալի վրա։ Գնալով քիչ առաջ կասենք, որ վիրահատությունը լավ ընթացավ, և արդեն շուտով նրանցից յուրաքանչյուրը ապրում էր նոր կյանքով։ Հիմա Խիզերը անվտանգ էր և բացի դրանից ամբողջովին ազատ էր, իսկ Կրիսը իր հերթին ոչ մի բան փոխադարձ չէր ցանկանում։ Նա փրկեց աղջկա կյանքը ուղղակի, որ կարող էր դա անել, և դրանով հնարավոր է, որ կարելի կլիներ վերջ դնել։ Բայց կարծում եմ, ինչպես արդեն դուք հասկացաք, այս պատմության մեջ ամեն ինչ այդքան հասարակ չէր։
Փող պատվաստումից հետո աղջիկը հասկացավ, որ նա չի կարող կապը կորցնել մարդու հետ, որը նրան կյանք է նվիրել։ Ամենասկզբում նա ինձ ասաց, որ ես նրան ոչինչ պարտավոր չեմ։ Եվ վիրահատությունից հետո մենք կարող ենք այլևս չհանդիպել, եթե ես այդպես կցանկանամ։ Կարծում եմ նա ցանկանում էր ասել, որ մեր մեջ ինչ-որ կապ է առաջացել, բայց ես կարողանում եմ դա զգալ միայն հիվանդության պատճառով։ Բայց վիրահատությունից հետո ես հասկացա, որ դա այդքան էլ այդպես չէ։ Քրիսն ու Հիզերը ապրում էին իրենց կյանքով։ Տղամարդը գնում էր աշխատանքի, իսկ Խիզերը իր գործերով էր զբաղվում։ Նրանք ինչպես առաջ շփվում էին, բայց ինչ որ պահ նրանք հասկացան, որ ընկերությունը դարձել է մեկ այլ բան։ Նրանք սիրահարվել էին ու այլևս չեն կարողանում մտածել ոչինչի մասին, բացի մեկը մյուսի մասին։ Նրանք ավելի հաճախ էին հանդիպում ու ինչ որ պահ նրանք հասկացան, որ դա սեր է։ Կարճ ասած, վիրահատությունից 8 ամիս անց Քրիսը Հիզերին առաջարկություն արեց, եւ իհարկե աղջիկը համաձայնեց, եւ արդեն եւս մի քանի ամիս անց զույգը ամուսնացավ։ Դա շատ հուզիչ եւ ազդեցիկ պահ էր, հատկապես ծնողների եւ հենց Խիզերի համար, հասկանալ այն, թե ինչի միջով նրանք միասին անցան։ Բայց ես ինքս չէի կարող մտածել, որ կամուսնանամ այս գեղեցիկ աղջկա հետ։ Երբ որոշեցի փրկել նրան ու համաձայնեցի փող պատվաստում անել, եւ եթե այն ժամանակ ես այդ որոշումը չկայացնեի, վախենում եմ անգամ պատկերացնել, թե ինչպիսին կլիներ իմ կյանքը առանց նրա։ Դու երբևէ իմ հանդիպած ամենաանհավատալի մարդն ես։ Դու ստիպում ես հավատալ ինձ վրա ու երջանկացնում ամեն օր։ Իշնորիվ քեզ ես ժպտում եմ, երջանիկ եմ ու կարողանում եմ նորից երազել, ասում է Խիզերը իր փեսացուին իրենց ամուսնության օրը։ Եվ այդ խոսքերից հետո հյուրերը չկարողացան զսպել իրենց արդյունքները։ Իրենց ամուսնության երկրորդ տարեդարձին Խիզերը գրեց Facebook-ում. «Շնորհավորում եմ այս հիանալի մարդուն. Ես սիրում եմ պատմել մեր պատմությունը, բայց ամենից շատ ես սիրում եմ լինել նրա կողքին եւ հասկանալ, որ այս մարդու հետ հանդիպումը ամենալավ բանն էր իմ կյանքում. Զույգը մինչեւ հիմա միասին է եւ նրանք երջանիկ են, իսկ նրանց ֆոտոնկարները ամենալավ ապացույցն է. Եվ կարծում եմ դժվար չէ պատկերացնել, որ այս ամենը կարող էր չլինել. Չէ լինի նաև Խիզերը, եթե Քրիսը մի անգամ իր կյանքում ամենակարևոր որոշումը չկայացներ. Մի անգամ նա անզնուրաց որոշեց օգնել իրեն անծանոթ մարդուն, եւ այդ որոշումը մեկընդ միշտ փոխեց նրանց կյանքը. Ուղղակի պետք է սիրել միմյանց եւ լինել բարի, քանի որ մեզանից ոչ ոք չգիտի, թե վաղը ինչ կլինի, եւ երբ ճակատագիրը մեզ անակնկալ կբերի։ Այսօրվա համար այսքանը, գնահատեք տեսանյութը, բաժանորդագրվեք ալիքին, շնորհակալություն ուշադրության համար, մնաք բարով, մինչ հանդիպում։